Ես գոնետ չեմ։ Ես գոնե տնեցիքի նոր շորերը չեմ բաժանում բարեկամներին։ Ես գոնե տնից դուրս գալու ժամին չեմ որոշում, թե ինչ պետք է հագնեմ, ու սաղ պարանս խառնում իրար։ Ես գոնե մաքուր տները նորից չեմ պրտում։ Ես գոնե չեմ սպասում տեսնեմ ով կա, որ երեխեքիս չի շիկացնի։ Ես գոնե երեխեքիս չեմ ծեծել։ Բայց այն ժամանակ նորմալ էր։ Դրա համար մարդ եք դառել։ Ես գոնե բան հասկացնելու համար ոտով չեմ բզում ուրիշների մոտ։ Ես էլ գոնե բզածը հասկանում եմ։ Ես գոնե կարող եմ թաքցնեմ ինչ-որ բան, երբ չեմ հավանում։ Օրինակ, որ հյուրերս մանր խաղալիքներ են բերում։ Իրանք չգնացած թափում ես։ Ես գոնե մտածած խաղալիքներ եմ առնում։ Ես գոնե ամեն զեղչված ապրանք չեմ շալակում բերում տուն։ Ես գոնե ճաշ եփել գիտեմ։ Բայց ո՞վ է ավելի հաջողակ խոհանոցում։ Ես գոնե շտապ օգնություն կանչելուց չեմ հելնում, բախիլները դասավորում, որ մտնելուց տեսնեն։ Մեկ էլ խալին քաշում ու աթոռը բերում ու պասպորտը դնում ու դեղերը շարում ու մինչև բժշկի գալը ճնշումս իջացնում, հետո իրան ասում ինչ անի, ոնց անի։ Գոնե տաք տանը չեմ ասում, բա ես մրսում եմ։ Ես գոնե ստրես չեմ տանում, երբ որ ինչ-որ պլան ա չեղարկվում։ Հա, ես ստրես եմ տանում։ Անգամ եթե պետք է լիքը փող աշխատեմ, կապ չունի, եթե ինքը այդ օրը որոշել է, որ պիտի գնա մանիկյուրի, ոչ մի պլան չի կարա շեղվի։ Ես գոնե գլուխ լվանալու գրաֆիկ չունեմ։ Ես ամեն ինչի գրաֆիկ ունեմ։ Ես գոնե երեխեքիս չեմ ասում, ինչիս էիք պետք։ Ես էլ չեմ ասում, ես child free։ Free չի, free ա։ Child free-ն ո՞րն է կյանք։ Child free։ Ես էլ գոնե երեխեքիս մեջ տարբերություն չեմ դնում։ Էդ դու չես դնում։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։